Burada dönem kanunları ve nida ve ÇES Aslan'a Bazartan Sıbrakan'ı istediğim gibi yetmeyen Հատամ միջավայրի հարցերով զբաղվող հասարակական կազմակերպի համար հայկական հասարակական կազմակերպությունը տարածքը գտնում է ակտիվ սողանքային գոտում եւ վտանգ էր սպառնում հասարակական կազմակերպությունները, միջազգային կազմակերպությունները, բոլորս միասին գնացինք եւ տեսանք, որ այնտեղ իրոք կա վտանգը եւ առաջին փուլով մենք նախատեսում էինք, որ պետք է անպայման մենք այնտեղ որոշակի ցանկապատենք, որ վտանգ չսպառնա։ Երկրորդ փուլը դա պետք է մենք ընդգրկեինք միջազգային կազմակերպությունների հետ, հիմնականում ԵԱԿ-ի Երևանյան գրասենյակի հետ, որ այնտեղ պետք է անպայման մենք համապատասխան փորձագետներ բերենք եւ տեսնենք վտանգը, վտանգի աստիճանը, այսինքն տան գնահատական։ 18 ամսվա ընթացքում մենք պետք է կարողանանք այս ամենը իրագործել, այսինքն որից հետո կլինի երրորդ փուլը։ Փորձագետները կտան գնահատական, որը պետք է ոչնչացվի, որը պետք է առանձին պահվի։